ողջույն բոլորին, ինչպես միշտ ձեզ հետ Մարին է, այսօր մենք կգործենք այս գեղեցիկ ուզորը, որը կարող եք օգտագործել ժակետների, կարելի ասել ամեն տեղ, հա, այս ուզորը շատ ինքը նուրբ, գեղեցիկ, գլխարկների համար էլ կարող եք որպես պլանկա օգտագործել, օրինակ այս հատվածը, մանկական իրերի ամեն տեղ ինքը հեշտ է գործվում և այս ուզորը շատ գեղեցիկ է լինում դեպի դուրս։ Ուզորը բաղկացած է 5 օղակից դեպի կողք և 4 օղակ բարձրությամբ։ Պետք է հավաքել սովորաբար 5-ի բաժանվող թիվ գումարած 4, այս անկյունը նույնը ստանալու համար, ինչպես որ սկսում ենք, այնպես էլ որ ավարտենք, և 2 անկյուններին։ Ես հիմա կհավաքեմ 2 ուզորի համար 10 պլյուս 4 օղակ, 14 և 2 անկյունների, 16 օղակ։ Մեկ, 2, այսինքն 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16. Ես ձեզ մի օր ցույց կտամ, ինչպես են հավաքում հատերը, որպեսզի այս ներքևում ինքը ուզորներ լինի, դա բլուզների համար է լավ, վառատնիկների շատ իրերի համար շատ հարմար է, ես ձեզ մի օր ցույց կտամ առանձին։ Հիմա գործում ենք առաջին շարքը, միայն թարս, ամբողջը թարս։ Հեշտ է, կհիշեք, կարող եք նաև ինչ-որ մի տեղ գրառում անեք, գործելու ընթացքում, որ շարքերը չխառնեք։ Ահա, հիմա հանում ենք առաջինը, գործում ենք 4 թարս հետևի կողմից, 1, 2, 3, 4 և 1 ուղիղ, ոչ թե այստեղից ենք գործում, այլ ներքևի օղակիցը, 1 ուղիղ, գրկին 4 թարս, 1, 2, 3, 4, մեկ ուղիղ, ոչ թե այստեղից, այլ այստեղից, ներքևից։ Դա համար մենք մեկ շարքը գործում ենք թարս, որպեսի տեղ լինի այստեղ անցկացնելու։ Այսպես։ Եվ 4 թարս արդեն սիմետրիայի համար գործում ենք, 3, 4 և վերջին։ Հաջորդ շարքը գործում ենք այնպես, ինչպես որ երևում է, 4 ուղիղ, 2, 3, 4, 1 թարս, 1, 2, 3, 4, 1 թարս, 3, 4, մեկը հանում ենք, 1 թարս, 2 ուղիղ, 1, 2,
մեկ թարս և ուղիղը կրկին գործում ենք ոչ թե այստեղից, այլ նախոր տանցքից, այստեղից, այսպես, նորից, մեկ թարս, երկու ուղիղ, մեկ թարս, և գործում ենք ոչ թե այստեղից, այլ այստեղից, մեկ թարս, երկու ուղիղ, մեկ թարս և վերջինը։ Թարս կողմը գործում ենք այնպես, ինչպես որ երևում է։ Մեկ ուղիղ, երկու թարս, մեկ ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ, ինչպես որ տեսնում եք, այնպես գործում եք, ինչպես որ երևում են։ Եթե դուք սովորեք հասկանալ, թե որ շարքն է ճիշտը, կարող եք առաջինը ոչ թե գործեք մեկ թարս, այլ գործեք երկու թարս և ուզորը սկսեք այս կողմից։ Մենք հիմա ուզորը սկսել ենք այս կողմից, այսինքն մեր ճիշտ ուզորը այս կողմում է, որտեղ որ թելը այս կողմ է նայում։ Եթե ուզում եք թելը այս կողմ նայի որպես սկիզբ, հա, հասկանաք, պետք է տակից երկու շարք բարձրանաք, սա ուզորը։ Կարծում եմ հեշտ էր, եթե ինչ-որ մի բան չեք հասկանա, կարող եք գրել, ես ասամ Facebook-ից ավելի շատ լինում եմ YouTube-ում, կարող եք գրել, խոսենք, միացեք, խոսենք, գրեք անպայման կոմենտներ, միամաչեք, կարևոր չի գործին ավերաբերվում, թե չէ, իմացեք Facebook-ում կոմենտ եք գրում, ուրեմն ուզոր այս մեծով ավելի լավ է երևում, քան փոքրով, ավելի պարզ, այսօր այսքանը, սպասեմ ձեր կոմենտներին, հավանում եք, թե չեք հավանում, ինչ կա սխալ, ինչ չկա, ամեն ինչ ավելի լավ է, գրեք, պակա։